Armenian Vector հիմնադրամի նախագիծ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը ներկայացնում է Արվեստակիրներ, փաստավավերագրական ֆիլմաշար, արտադրությունը Շարմ Հոլդինգի։ Աշխարհի բնակության կեսը գուցե երբևէ չի էլ լսել հայ անունը, բայց հաստատ լսած կլինի Արնո ու Արնոյի նոկտյուրնը։ Իսկ եթե ոչ հայ է լսել, ոչ էլ Արնո, ապա համոզվեք, նա այս աշխարհի բնակիչ է, թե այլ մոլորակային։ Արնոն աշխարհի բնակիչ էր։ Այս տղան ունի բոլոր նախադրյալները ապագայում Արնո դառնալու։ Իրոք, ինքն էլ է հայ, թուխ, սև մազերով, բաց ժպիտով, սիրում է երաժշտություն, չնայած որ հայ երաժշտություն չի սիրում, կամ թե սև մազեր առավել ևս բաց ժպիտ չունի։ Արնոն համ հայի նման էր, համ էլ ինքն իրեն, վկա նրա յուրօրինակ քիթը, չնայած եթե անկեղծ լինենք, այո, քիթիկ չես անվանի ու ռուսի կամ պարագվայցու է չէ շպոտի։ Իսկ Արնոյի հետ շպոտել, կարծում ենք ոչ, այսօր կարող է նմանեցնեն։ Բայց եթե նրանք 80-ականներին հայտնվեին Մոսկվայի փողոցներում, համոզված եղեք պատմությունը կգրանցեր մի որևէ զվարճալի դիպված։ Բայց եկեք սկսենք սկզբից, այն սկզբից, որ Արնոյի հայրը մաթեմատիկոս էր, իսկ մեր տղայինը, չնայած ինչ կապ ունի այդ ամենը, կարևորն այն է, որ երկուսի հայրերն էլ մոլի երաժշտասեր էին, երկուսն էլ իրենց զավակների համար սկսեցին հարթել երաժշտության ճանապարհը, իսկ թե ինչ էր դրա շարժ առիթը, մանուկների բացարձակ լսողությունը, թե նրանց ճարպիկ մատները, չգուշակենք, չգիտենք։ Այդ գիտենք, որ երկուսն էլ մանկուց հաճախեցին երաժշտական դպրոց, իսկ 12 տարեկան հասակում արժանացան իրենց տարիքային խմբի լավագույն դաշնակարի կոչմանը։ Հետո մեր փոքրիկի հետոն առայժմ անհայտ է, իսկ Արնոյինը, Արնոյի հետոն տարավ իրեն Մոսկվա, ճիշտ է, դրան էլ նախորդեց և նպաստեց մի հանդիպում։ Մանգապարտ է ձեր գնում, այնտեղ դաշնամուր կար, չլիներ չեր գնը, մանկուց համարն էր։ Մի օր ասացին, որ պատրաստվեն, մի քերի է գալու, կոմպոզիտոր, պիտի երգեն։ Բոլոր բառերից երեխաներին միայն քերին ուրախացրեց։ Քերին եկավ, կոնֆետ չբերեց, փոխարենը չգիտես ինչով խնդրեց ծապ տալ,
Հրդը արնույն էլ հասավ, չապով ծապ տվեց, հետո երգեց, քեռին ասաց, պետք է երաժշտությամբ զբաղվես։ Հետո Արնուն իմացավ, որ քեռին Մոսկվայից էր, անունն էլ Արամ։ Իսկ որ դա Արամ Իլիչ Խաչատրյանն էր, հասկացավ ավարտական համերգից անմիջապես հետո, երբ քեռին նորից մոտեցավ իրեն ու ասաց՝ «Լավ էիր նվագում»։ Հետո ձեռքը դերեց գլխին ու երկար տարիներ չէր վերցնում։ Մեր տղայի կյանքում այդպիսի քեռի դեռ չի գրանցվել։ Ինչու՞։ Դե առաջինը Արամ Իլիչը հարգելի պատճառներով չի կարող գալ, և երկրորդը, եկեք չգուշակենք, ամեն ինչ առջևում է։ Ֆիլմում մենք նպատակ չունենք անդրադառնալ ապագա դաշնակարի կամ Առնո Բաբաջանյան մարդ, երաժիշտ, կոմպոզիտորի կենսագրական տվյալներին։ Չէ, կարելի է իհարկե օգտվել առիթից և գեղարվեստականորեն պատմել վարպետի կյանքում տեղ գտած հաջողությունների մասին։ Ինչ արժե միայն այն դրվակը, որ Տոկիոյում, երբ տարվա լավագույն կոմպոզիտոր հրճակվեց Առնոն, մայստրո Ֆրանսիս Լեյն ոչինչ չէր մնում, քան բավարարվել տարվա լավագույն գործիքավորողի կոչմամբ։ Իսկ որ հայտնի գիտարար Կարլոս Սանտանան իր Եվրոպա կոմպոզիցիայում նուրբ ասած օգտագործեց Առնոյի կամուրջներ երգի առաջին ու տակտը, կարելի է հիշել նաև, որ Առնոյի 9 տարեկան հասակում գրված պիոներական մարշը այնքան էր դուր եկել Չարենցին, որ երկար ժամանակ քթի տակ այն երգելով ման էր գալիս։ Կարող ենք ֆիլմը կառուցել Առնոյի հիվանդության վրա։ 32 տարի նա ապրեց և ստեղծագործեց անբուժելի հիվանդության հետ ձեռք ձեռքի տված։ Բայց այն արդեն նկարահանված է և կոչվում է «Մարդ, որ հաղթեց հիվանդությունը»։ Եվ պատմում է, թե ինչպես Առնոյի կինը Թերեզան գաղտնի փախցնում էր ամուսնուն հիվանդանոցից, որ տանի հերթական համերգի։ Կարելի էր, իհարկե կարելի էր, այս ամենի մասին բազմիցս ասվել է, նկարահանվել են ֆիլմեր, պատրաստվել հեռուստահաղորդումներ, վերջիվերջո կա ամենազոր համացանցը իր վիկի քաղվածքով։ Ոչ, կենսագրությունը դեռ Առնո չէ, չնայած Առնոն կենսագրությունը։ Մեր կարծիքով Առնոն բանաձև է, ստեղծագործելու բանաձև, որը պարզապես վերծանման կարիք է զգում։ Բայց մի սպասեք, որ մենք կվերծանենք և ձեզ ժամանակակից ստեղծագործելու պատրաստի բանաձև կներկայացնենք։ Դա նույնքան անիմաստ կլինի, որքան Առնոյի կենսագրությունը ներկայացնելը։ Այսօր ստեղծագործություն հասկացությունը ամենուրեք ֆորմատ բառով է փոխարինվել, և երաժշտությունը ոչ թե գրում են, այլ լցնում համակարգիչ։ Բոլշևիկյան երկաթյա վարակույրի հետևի չինաստանա-թուրքական երաժշտության արգելքը դարձել է ուժ, և մենք կարծես թե մինչև կոկորդներս կուշտ ենք դրանից։ Մենք կամաց-կամաց կարծես ուշքի ենք գալիս և զգում մեր հասկացողությանը, մեր սրտին մոտ երկերի անհրաժեշտությունը։ Королева красоты по переулкам бродит лето. Солнце льётся прямо с крыш. Առաջի պլան են մղվում հին երկերը կարևորի մասին, և ակնհայտ է դառնում, որ այսօր մենք գրեթե ոչինչ չենք կարող հակադրել տասնամյակներ առաջ ստեղծած Բաբաջանյանի երաժշտությանը։ Նա լեգենդ չէր, բայց նրա շնորի մասին լեգենդներ հյուսվում էին։ Կարճ, դաշնակարին ոչ հատուկ մատներ, բայց ինչ վարպետություն, բացարձակ լսողություն,
հիշողություն, յուրահատուկ խառնվածք ու չափի նուրբ զգացողություն։ Առնուն սիրում էր կրկնել, որ անկեղծությունը երաշտյան առաջին և կարևորագույն նախապայմանն է, իսկ նրա չափանիշը զգացմունքայնությունն է։ Անհնարին է ներկայացնել ԽՍՀՄ-ի երաշտական պատմությունը առանց Առնոյի ստեղծագործությունների։ Ամբողջ 40 դար համարվում էր Բաբաջանյանական շրջան։ Առնոյի գործերի հովանու ներքո սեր էին բացատրվում, ամուսնանում, դաստիարակում և մեծացնում ժառանգներին։ Նրա երկերը շատ էին լուսավոր, բարի, կենսախինդ։ Ընկեր էին, ում ուսը միշտ զգում ես թիկունքիդ։ Երաշտությունը կոչ էր անում մարդկանց ուրախ ապրել, ոչ մի բանի հանդեպ անտարբեր չլինել։ Այնպես, ինչպես ապրում էր ինքը, Առնոն։ Այդ պատճառով էլ ցանկացած պատմություն ներ համար նոր երաշտություն կամ նոր երկեր դառնում։ Կանչիրինց երկը սովորական նամակ էր։ Բովանդակությունը պարծ, մի երիտասարդ նավաստի գրել էր, որ իր սիրած աղջիկը հեռացել էր Իրանից։ Հորինել էր մի բանաստեղծություն և նամակում խնդրել, որ Առնոն երաշտություն գրի։ Առնոն գրեց երաշտություն, բայց ոչ երկ։ Բանաստեղծությունն այնտեղ տեղ չգտավ, նամակն առավել հուզիչ էր։ Սայատնովա իմանալը մեծ բան չէ, չի մանալը խայտառակություն։ Հասկանալ է պետ Սայատնովային։ Փանջարան արդեն բար չէ, այն Սայատնովա է, որին այդքան շատ սիրում ու լսում էր Առնոն, բայց չէր կրկնում։ Առնոն չէր սիրում կրկնել այն, ինչն արդեն արել էին։ Կյանքի բարդությունների, անարդարությունների ու դժվարությունների մասին աշուղը շատ էր գրել։ Ուրեմն պետք էր ոչ թե աղ քաշել, այլ մի հերոսական ստեղծել։ Որ իմանան հայը ով է, հերոսն ով է։ Առնոն ով է։ Ինչպես ես գրում, այս հարցը բոլորից հաճախ էին տալիս Առնոյին։ Լսում եմ, հետև մեր ոչինչ չհուշող պատասխան։ Լսում, մենք էլ ենք լսում, բայց ընկալել, զտել բյուր ձայներից այն 7-ը կամ 10-ը միայն իսկական երաշտին է հասում։ Ստեղծագործելու բանաձև։ Գուցե այն գոյություն էլ չունի աշխարհի յուրօրինակ ընկալում։ Ընկալել Առնոն էր կարողանում։ Նա պարզապես զտում էր լսածը նրանից, ինչը կոչվում է համաշխարհային ձայների կակաֆոնիա։ Երևի թե դա էր նրա շնորհի առեղծվածը։ Մեր փոքրիկ հերոսը շախմատ չի խաղում։ Ֆուտբոլի հանդեպ էլ առանձնապես սեր չունի, այնպես, միայն իրավիճակը փրկելու համար։ Այ Առնոն իր սիրած Դինամո Մոսկվայի և ոչ մի խաղ բաց չէր թողնի։ Մեկ էլ Նարդի։ Շախմատ սիրում էր և շատ էր խաղում, նույնիսկ ասում են, մի անգամ պարտության էր մատնել Բորիս Սպասկուն։ Բայց ամեն անգամ Տիգրան Պետրոսյանին պարտվելուց հետո պարտադիր արագ-արագ բերում էր Նարդին, հաղթական հայտարարում, որ Նարդում էր Տիգրան Պետրոսյանը ինքն է, և առանց սպասելու Տիգրան Վարդանովիչի համաձայնությանը շարում քարերը։ Հեծանիվ մետաղյա տակտեր, ավտոմեքենա,
դա նրա տարերն էր։ Հոլ ֆուտբոլ շախմատ դրանք բոլորն էլ երգում են։ Մենք էլ ենք լսում դրանց։ Իսկ ինչ էր լսում Առնոն, ինքը կիմանա։ Դաշնամուրը, մեկ էլ պատուհանագոքը։ Լսում էր ու նվագում։ Հենց այդպես էլ կատարեց պատվերը, քանզի դաշնամուր չուներ։ Նվագում էր, լսում էր, նվագում էր։ Այդպես ծնվեց առաջին սիրո երգը։ Ամեն նոտա իր տեղը գտավ, ամեն հնչյուն իր տոնայնությունում։ Կապրես իմ երկում ոսկևար, առաջին այդ սիրուցա ես չունեմ դադար, դու կապրես իմ երկում ոսկևար։ Եվ մի պատմություն, որով մենք կուզեինք ավարտել մեր ֆիլմը։ Գյումրիում Բաբաջանյանին հրավիրեցին մի ռեստորան, որը կոչվում էր Թակ Ծառ։ Ռեստորանը գտնվում էր Գեղատեսիլ անտառում։ Քիչ անց, երբ հյուրերին ողջունելու մոտեցավ Համալիրի տնորենը, Առնոն նրան հարցրեց. «Ինչու Թակ Ծառ»։ Չէ՞ որ իրենք գտնվում են Չքնաղ Պուրակում։ Որովհետև ամեն ծառ իր համար թակ է։ Նայելով Առնոյի աչքերին պատասխանեց տանովը։ Առնոն էլ, մեր հերոսն էլ, այս փոքրիկն էլ, սրանք բոլորն էլ թակ ծառեր են։ Առանձին ստեղծագործություններ։ Ուղղակի մեկի անունը Առնո, մյուսներինը